Demek gülüş durun ima. Ժողովրդյան, ուրեմն մի հատ սենց առաջարկ ունեմ անելու բոլոր ծնողներին, բոլոր անհետ հարավել սամ բանեմ լայվումա։ Ուրեմն սենց մի հատ խնդրանք ունեմ բոլորիդ, ովքեր այսօր, այսօրվա դրությամբ դեռ ունեն անհետ կորած մարդ, զինծառայող, որոքեմ ում այսօր տվյալ ոչ մի ձև չունեք, անհայտ կորացա, ես խնդրում եմ այդ մարդկանց իրանց այդ անհետ կորացի նկարը հետև անունազգան հայրենը և զորամասի համարը, եթե գիտեք, բերեք պաշտպանության նախարարության այս գլխավոր մուտքի մոտ, մենք հասկացանք, որ այս ամիսների ընթացքում մեզի թվերի մեջ էլի մեզ խափում են, սուտ թվերա, մենք չենք իմանում կոնկրետ թիվ, այսօրվա դրությամբ ինչքան մարդ կա անհայտ կորած, տարբեր թվեր են ասենց ասում այս կոմենքում, դրա համար խնդրում եմ, այսինքն մենք ստեղծենք մեր անձնական, մեր սեփական ծնողների կարտացեկանը, տենց ասած, արխիվը, մենք ունենանք այդ ամեն ինչը, և տակնել ցանկալի կնի, ասենք նկարի հետևնել, հեռախոսահամար նշվի, որ գտնվելու կամ եւ այլ մի բանը պարզվելու դեպքում գոնե իմանանք, տեղեկություն ստանանք։ Հիմա խնդրում եմ բոլոր ծնողներին, նորից եմ շեշտում, նորից կրկնում եմ, այն ծնողներին ա վերաբերում, ում երեխեքը, հարազատները, բարեկամները մինչև առեսօր անհայտ կորած են, ոչ մի տեղեկություն չունեն, այսինքն նրանք դաժե հաստատված չեն, խնդրում եմ այդ մարդկանց, իրանց երեխեքի լուսանկարը, հետևը անուն, ազգան, հայրենուն, ծննդյան տարեթիվ և զորամասի համար, հետևը գրած բերեք ստե պաշտպանության նախարարության գլխավոր մուտքի մոտ, մենք կհավաքենք սիրուն ակուրատի մի հատ արկղի մեջ մի հատ սաղ հաշվարկը կանենք, տենանք այսօրվա դրությամբ ինչքան մարդ կա անհայտ կորած, մենք ունենանք այդ թվերը, որ հասկանանք, որ մեզի էլ չխափեն, տարբեր թվեր չասեն, տարբեր եւ այլ բաներ չասեն, էդի մեկ, էդի ցանկալի է, որ անենք, որովհետև իմանանք վերջնական թիվը, էլի, վերջապես մենք իմանանք թվի մասին, այսօր ինչքան մարդ կա անհայտ կորած, դրա համար խնդրում եմ, մենք ստեղ ենք լինելու, ժողովուրդ ջան, ծնողները բոլորն էլ արդեն պատրաստական ձևով, որ ինչքան կա պետք է, այնքանը կայնել են, կարակ հիմա էլ բերեք, ստեղ ենք, ասա թոյ թանդեից, ապե գնա նրան ասա թոյ թանդեից, ոշմ ժողորջան, ստեղ ենք մենք, տեղ չենք էտում, կարակ լուբոյ ժամի բերեք, ստեղ ենք, նկարները բերեք, մենք ստեղ հավաքենք, տենանք այս պահի դրությամբ մենք ինչքան անհայտ կորած մարդ ունենք, վերջ ցավները տանանք։